Միտքն իշխում է գիտակցությանը։ Ինչ հատկապես հիմա է ժամանակաշրջանը եւ երկար կտևի դա, ժամկետ հարկավոր չի ասել, տարիների տևողություն է ասում, կարող է մոտավոր ասել 7 տարի։ 20 թվականից սկսած տեզերքը բոլորովին բաց է, ինչ միտք տալիս ես հետա գալիս անմիջապես ու պետք է չի սпасել երբ կգա, որտեղ ինքը ժամկետ չունի։ Մոգությունը, քանի որ շատ եմ կրկնել, Հայաստանը մոգեր չունենք, մենք շամաներ չունենք, բայց մենք ունեցել ենք տարիներ 120 տարվանից առաջ ունեցել ենք դպրոց ա եղել, որ Ուֆա Եդեսյա մոկած երկը կար մոկած Միրզան անի համարվել է Արխիմեայի կենտրոնը ամբողջ աշխարհում, որը կործանվեց հենց մոգության պատճառով, ու շատ եկեղեցիներ, շատ կախարդության ավելի շուտ ասենք, վհուկները շատ են։ Մեր ժողովուրդը չի հասկանում կախարդությունը, վհուկությունը, մագիան, իմաստությունը, հմայելը, դրանք բոլորովին տարբեր բաներ են։ Մեր Հայաստանին շատ եմ կրկնում, ամեն օր ես կարող ասեմ, չի կարելի բացարձակ կախարդությամբ, վհուկությամբ զբաղվել։ Կործանում ենք բերում մեր երկրին եւ ուրախանում են թշնամիները։ Առաջի թշնամին ես բացահայտ ուզում եմ ասեմ, այստեղ թուրքը չի, հрьяաներն են, որ հենց առաջինը ստեղծել է սև մոգությունը, իսկ մեր մոտ եղել է բարությունը, որտեղ մենք ունեցել ենք մոգեր, որոնք որ աղոթքներով, սաղմոսներով են ասել եւ ամեն աղոթքի մեջ, ամեն այդ մոգության մեջ բարություն ա եղել, հմայելը։ Մենք ունեցել ենք հզոր Ալխիմիայի դպրոց, ամբողջ աշխարհում ճանաչված, առաջինն է համարվել դա Էղելանիում, որը կործանվեց հենց դրա պատճառով, ու հիմա կասեմ ինչի համար։ 120 տարի առաջ Ղարաբաղում եղել է մի ճանաչված պապիկ, Բանանան Հակոբ էին ասում, որ ինքը կարողանում էր անձրև բերեր կարկոտը գայլերին, որ չհարցակվեին ոչխարների վրա, դրանք բարի բաներ են եղել եւ այդ աղոթքների մեջ սաղմոսներով են արել եւ աղոթքներով, որ բարի բան է։ Եվ սև մոգությունը, կախարդությունը ստեղծեցին հрьяաները։ Շատ ուժեղ էլ ամենաառաջինը, որպեսի խփի մեր բարության ու կարողացավ խփել։ Դրա համար կործանվեցին շատ եկեղեցիներ, շատ հավատքը կորավ, ու հիմա շարունակում են մեր հայ ժողովուրդը վհուկությամբ, կախարդությամբ զբաղվել, որտեղ վհուկությունը, մագիան, սիրում է գաղտնիքներ, չի սիրում բացահայտ, չի կարելի բացահայտ ոչինչ անել, մենք ուրախացնում ենք նրանց, ովքեր մենք թշնամիներն էլ, այլ ես չեմ ասում ովքեր։ Ուրախացնում ենք նրանց, որտեղ իրանք ուրախանում են մեր հայերի լացով, կոծով, կախարդություններով, չարությամբ, անեծքներով, իրանք ուրախանում են։ Ու կորոնան էլ ես կարող եմ ըստե բերել կապել, ովքեր որ ստեղծեցին կորոնա, որտեղ Աստվածաշնչում էլ դա կար, որ էլի նորից իրանք ստեղծածներ, սա հնից եկած բան, Աստվածաշունչը 2-3 10 տարվա բան չի, այնտեղ կար էլի ստեղծված, այդ 5 կտակարանում կա այդ ամեն ինչը գրված, էլի ուրախանում են, որ մարդիկ կորոնայից վախենում են։ Ես որ նոր եղավ կորոնան անցյալ տարի եղավ, չեմ էլ հիշում, չեմ էլ ուզում այդ թեմայով խոսեմ, ասում է չկա տենց բան, տաշի տմբլ արեք, ձեզ չի կպնի, մեր ժողովուրդը ասա թրանա արեցին, ինչպես գավառցիք են ասում, այդ ոնց մարդը կորոնայի է, հիվանդանում է, վարակվում է, դու ասում ես տաշի տմբլ, այո, որտեղ ես գիտակից մտածող մարդկանց հետ, որ զրուցում եմ իմ ասածներին ու այն քննադատությունները, որ տգետ քննադատությունները, այո, պետքա տաշի տմբլ անել, որ թշնամին տեսնի, որ մենք չենք վախենում ոչ մի բանից, իսկ ինչքան վախեցանք, մեր ուժերը թուլացնելու ենք։ Էրդողանը ինքը հզոր ուժերի տեր է, Կարասկոպովել ձուկը հզոր ուժերի տեր է, ոչ ոք իրան չի կարող ոչինչ անի, եթե վերևից տերը չանեց։ Նա ինքն էլ ասում էր, ես ոչ մեկի դեմ ծնկի չեմ էլ գա բացի Ալլահից։ Տեսեք ինչ ասում, բայց դրա հետ մեկտեղ ինքը իր ուժերն ունի։ Հզոր ուժերն ունի, մոգական։ Թուրքիան եւ Ադրբեջանը, ես չեմ ուզում իրանց հենց առաջի պլան գցել, որ իրենք հենց սիոնիստներն են։
Հրեաները, որոնք անում են կախարդություններ, եւ իրանք գիտեն, որ սխալ բան են անում, լավ գիտեն, որ եւ իրենք դրա համար պատժվելու են, այլ ոնց որ Աստվածաշնչում գրված է քարը քարի չեմ թողնելու, դա իրենց մասին է։ Չպետք է մենք լացուկոց, չպետք է անեծք, չարություն, վհուկություն, կախարդություն չի կարելի, մենք ուրախացնում ենք, մենք պետք է ինչքան կարանք այդ Սուրբ Թովմաններ, ինչքան հիշում եմ Թովմանցներ, որ ասեց միայն հումորն է փրկելու ամեն ինչ։ Հումորով պետք է ամեն ինչը հումորով, այդ լացուկոց հավելյալ լացուկոց բերելու, հասկացանք վիշտա, տխրությունն է, թախիծը, ամենացավոտ, ամենախոցելի տեղին է խփել դա երեխաների զողն է եղել տղաների։ 18 տարեկան 19 կարմիչեսկի տարա, որ ամբողջ հարվածը ցավը վերցրեցին իրանց վրա, այդ երեխեքը, որոնք անմեղ են ու մեկը մեկից լուսավոր ու չեն կարողանում հասկանալ, այստեղ մեր ղեկավարությունը ոչ էլ Թուրքստանի ղեկավարությունն է մեղավոր, դա տեզերքից գալիս է այդ ամեն ինչը։ Եվ այդ ես իրանց անկարգ եմ ասում։ Այդ սիոնիստների կողմից արած ամբողջ անեծքներն է մեր ժողովը հարվածը խփեց Ղարաբաղին, եղերն էլ է իրանց գործը, իրանց անեծքների պատճառով է դա, Ղարաբաղն էլ է դա, որ իսկ ինչի է հենց մեզ խփում, առաջի քրիստոնեություն ընդունած երկիր, ու այդ մասից Արարատ սարի պայքարն է գնում, ամբողջ աշխարհում բոլոր այդ զորեղները, ես իրանց եմ համարում, որ մի քիչ են իրանք ու ինչքան զորեղ են համարվում, ամբողջը գնում Արարատ սարի վրա, իրանք ուզում են այս հողերը մեր հայկական լրիվ վերացնեն, լրիվ, որ իրանք լինեն տերը ամեն ինչի, բայց իրենք կպատժվեն, ուղղակի պետք չի պատժի սպասել։ Մեր անեծքները, մեր չարախոսությունը, մեր մեկը մեկի նախանձը, կեղտոտ անգրագետ կախարդությունները, որ զբաղվում են, ահա որ անգրագետ են, անգրագետ, ես տեսնում եմ, որ անգրագետ են, ես չեմ տեսնում ոչ մի դրական արդյունք, ես այդքան տարիներ շփվում եմ, արդեն 45 տարուց ավել է, շփվում եմ մարդկանց հետ, մեծամասնության տանխնդիրն իրանք վերագրում են թուղթուգրերի, անում են, այո, շատ են անում, բայց մաքրել չեն կարող։ Մեր ժողովուրդը ում ուզում են թողել այդ ճակերտավոր պայծառատեսները, ճիշտ է, իրանք տեսնում են ինչ-որ մի բան քո վարակույրի գույնը, ատառը, բտառը, տեսնում են, դա ոչինչ չի տալի։ Չի տալի ոչ մի դրական բան, իրանք չեն կարող են առարկան գտնեն հանեն ու տակի լաքան մաքրեն, չեն կարող, որտեղ այդ ուժը մեզ չկա։ Մեզ չկա, մենք պետք է միայն աղոթքի մեջ լինենք։ Իմ հաղորդումներում ես շատ քննադատվում եմ, ես գիտեմ։ Ես ուշադրություն չեմ դարձնում ինչի համար, որտեղ զգում եմ, որ իրանք տգետ են։ Տգետ ու անգրագետ, ես իմ սեղանի գիրքը Աստվածաշունչն է, ու ես կրոնի պատմություն եմ ուսումնասիրել, տարիներ, ամեն ինչին ես տեղակ եմ, այդ հիմա որ խոսամ գլուխ գովալուտս կգա, ինձ նորից ասում են, այդ ինձ սատանայության պես զբաղվում, դա սատանայություն չի, սա գիտություն է, հազարամյակների, ու ամեն ինչ բացատրություն է, եւ եթե ես մի բան ասում եմ, հիմնավոր եմ ասում, Խրիստիանский աստրոլոգիան արգելում ընդհանրապես խոսել որևիցե վատ բանի մասին, կլինի պատերազմ, կլինի ծանր հիվանդություններ, կլինի մահեր, արգելված է, չի կարելի, իսկ ես օրենք չեմ խախտում։ Եվ ես Տերն էլ թույլ չի տալիս, ընդհակառակն ասում եմ, շեփոր հնչեցրեք, թմբուկ զարկեցեք, ուրախություն է պետք, հումոր է պետք։ Այս լացուկոցը, մեր ընկերունական խոսքերով ասում են, լացը բերում ուրախություն, դա շատ ճիշտ է։ Չպետք է այդքան բողոքենք, ճիշտ բան չի, հիմա տեզերքը բաց է, ամեն վատ ինֆորմացիա գնում է վերև, ու հարվածներ է խփում ամենախոցելի տեղը ես ասել եմ, դա երեխաներն է եւ հղի կանայք։ Ամեն պատերազմից հետո աշխարհում ծննդաբերությունները տղաներ ալնում մեծամասնությամբ։ Հիմա այս տարի 21 թվականը շատ տղայի ծնունդներ կլինի։ Պետք է լրացնեն երկրի բալանսը պահվի, ուղղակի չի կարելի չարանալ, որովհետև երեխան դաստիարակվում է հենց բեղմնավորման օրվանից, պորտալարի մոր ծնողի մտքերի միջոցով գնում է դեպի պորտալար։ Ու այդ երեխան նյարդային կլինի, չար կլինի, հիվանդոտ կլինի, հիստերիկ կլինի, այդ ամբողջ գալիս է ծնողի մտքերից։ Մեկը մեկի հանդեպ մեր ժողովուրդը չարացել է։ Ինչ շատ հիմա հարց են տալի նորից պատերազմ կլինի, վայ ինչ անենք, ուր գնանք։ Եթե այն ժամանակին չի չասեցիր պատերազմ կլինի, մի բան կանենք։ Հիմա հարց եմ տալի, եթե պատերազմ հիմա լինելու է, ինչ են անելու։ Ինչ պետք է անի սովորական մեր ժողովուրդը, ինչ անելու։
իրերը հավաքի թողնի Հայաստանը լքի չեն կարա լքի։ Ու հայը որտեղ էլ գնաց իր համար հիմա լավ չի լինի, որտեղ ամբողջ աշխարհի հիմա վատ վիճակ գնում։ Տիրոջ գալը մոտեցել է։ Ինչպես նույն ժամանակ ջրհեղեղեղնավ, միջև էդ էլ անառակության, այլասերվածության երկիր էր։ Ինչ այլանդակալասերված բաներ էին անում։ Անդադ վերևից հրամանը գալիս էր, միայն Նոյը լսեց եւ հավաքեց իր ամեն իր ընտանիքը։ Ծիծաղում են Նոյի վրա այն ժամանակ, այդ ինչ ես կառուցում, այդ ինչ ես անում, խեղդվեցին։ Հիմա այդ նույն վիճակն է հիմա գնում։ Ես միայն Հայաստանի մասին եմ ասում, բայց ամբողջ աշխարհում է հիմա այս վիճակը գնում։ Պատերազմները, ջրհեղեղները, հրդեհներ, տեսեք Եվանից է հրդեհներ սկսում Կալիֆոռնիայում, երբ ա եղել երկրաշարժները, մեր Հայաստանի միթե մենք չենք խրատվելու։ Ահա որ ցավ եմ ես ապրում։ Ամեն անգամ ես մի բան տեսնում եմ, կարդում եմ, այս ինչա դառը մեր ժողովուրդը, նույն հարցն էլ ինձ են տալ, ինչ ենք մենք այսքան չարացել։ Մենք չար ենք եղել։ Մենք չար ենք եղել, որ հիմա բացվել է մեր դեմքը։ Փաշինյանը տվեց ժողովրդի դեմքի բացում։ Փաշինյանին անիծում են, իր ընտանիքին անիծում են։ Չի կարելի, ով ուզում է լինի, ինքը երկրի ղեկավարն է, չի կարելի, այդ ամբողջը գնում է վերև, մեր ազգի դեմքն է։ Մենք լսել ենք Թուրքին իրանց ղեկավարներին անեցքներ, ինչ որ կեղտոտ բան, ինչ էլ որ իրանք անում են գախնի են անում։ Ոչ ոք տեղյակ չի։ Ամենամեծ կաշառակ իրենց Ալիևն է եղել։ Մի հատ մեկը չի լսում։ Իսկ ցինիկ ավարի խոսում է։ Ես քանի որ կապեր կա շատ դրսում ղեկավար լուրջ մարդկանց հետ զրուցում եմ, այս ինչ որ վերջերս չգիտեմ որտեղից ես չեմ էլ նայել, որտեղ շատ տեղեր բլոկ եմ արել, չեմ ուզում ոչ լսեմ, ոչ տեսնեմ այդ հիմարություն անհեթեթ բաները, կեղտոտ վհուկություն են արել Ղարաբաղում պատերազմի ժամանակ մերոնք, եւ իմացել են իրանք, քանի որ մեր հաղորդումներն էլ են նայում։ Մեր հաղորդումներն են նայում ադրբեջանցիք, նայում են իրոք ու գրում են, ցել են շատ բաներ գրում, ուրախացել են, որ ասել եմ ինչի իրանց ոչխար ասեցիք, այդ դրա համար ուրախացել են։ Իրանց ոչխար ասեցի, ոչխարները հաղթեցին։ Եվ ինչ են ասում, դուք հայերը ձեզ լավ չեք պահում։ Ես մտածեցի ինչի համար այդպես բան ասի, Ալիև ինչի ասեց, հայերը ձեզ ճիշտ չեք պահում։ Այդ անեցքները, այդ վհուկությունը, որ արել են, այդ է եղել պատճառը։ Դա է եղել պատճառը։ Դրա համար ասեց ոչ մի գերել չեմ տա։ Ես ինձ իհարկե կոպիտ կտրուկ ասեցի, բայց այդ է տալի հարցը։ Կախարդություն են արել Ղարաբաղում պատերազմի ժամանակ։ Չգիտեմ ովքեր են եղել։ Ինձ հետաքրքիր չի, բայց գիտեմ, որ արել են, որտեղ ինձ գրեցին շատ գրեցին ու ասեցին ովքեր են եղել, ինձ բացարձակ հետաքրքիր չի։ Ու բացահայտ ու եթերա գնացել։ Չի կարելի, դա մի անգամից ցույց տալի, որ այդ խումբ ովորալ է ինքը անգրագետը։ Կարող եմ այս հաղորդումից հետո նորից էլ իրանց բերաները բացվի, այդից բացարձակ չի հետաքրքրում։ Ես կարող եմ հիմնավոր ասում, եթե մարդը վհուկություն է անում, վհուկությունը սիրում է կախարդությունը սիրում է ծածուկ։ Մեր հայերից ինչքան վհուկ կլինի, ինչքան իրան կդնի զորեղի տեղ, չի կարող Էրդողանի ոչինչ անի։ Այնպես թույլ որտեղ էներգիա ավելորդ բաց չթողնի, որտեղ նահավոր պաշտպանված է ու ինքն էլ գիտե այդ պաշտպանման միջոցը։ Աշխարհի բոլոր տիտանները, թագավորներ են հնուց եկած ունեցել են իրենց հզոր մոգերը։ Ֆիդել Կաստրոն էլ է ունեցել, ինչքան իր վրա մահափորձ է եղել, հետևը միացած չուչի լինիման մի հատ կին էր կանգնած, մի սև, նիհար, իր պաշտպանի ճուշտներ դա։ Ալիևն էլ ունի, ես լսեցի ես վերջերս Պուտինի մոտ էլ կաշխատում են իր վրա, որ ոչ մենք ով ունենք, մենք ինչ ունենք, մենք մենակ լոպաս ու անգրագետ խոսողներ ունենք, մենք ոչ մի բան էլ չունենք, մեզ տրված է հավատ աղոթք, մեր ամեն ինչը Տերն է միայն բարություն, աղոթք, սաղմոսներ կարդալ։ Ընտանիքների կեղտոտությունները շատ հարցել են, տանը բացասական էներգիա կա, ինչով մաքրեմ, ինչքան էլ ես մի հաղորդման մեջ ասեցի, որ ֆենշույն մեր Հայաստանում չի աշխատում, նորից էլ կկրկնեմ, ճիշտ է ինքը 4000-ամյա գիտություն է համարվում, բայց մեր աշխարհագրական դիրքը չէ, դա էներգիան է, ցին էներգիան է, որ բայց
Հիմա ես բերեմ գործ դնեմ, չգիտեմ, այնտեղ կերա դնեմ, ինչերից կախեմ, մենք կախեմ, բայց էներգիաս իմ մեջս մտքերդ վատը լինի։ Այդ գործը ինձ ինչ պետք է անեմ տան էներգիան։ Ինչքան էլ ֆենշուական ես դնեմ անկյունները մաղճակալ այնտեղ դնեմ, մաթորն այնտեղ դնեմ, իր պերետի լավ է։ Չի աշխատի դա, քանի ես ինքս չեմ մաքրվել։ Մարդը ինքը մենակ իր մտքով պետք է մաքրվի։ Հենց իր մտքով ուրիշ ոչ ոք այստեղ պետք չի։ Ոնց մարդ ստեղծի իր տան մեջի դրական էներգիան, ոչ թե ինչ որ աղեր լցնի, չգիտեմ այնտեղ ինչ անի, խունկն էլ շատ անգամ կարդում եմ տներում այդքան պետք չի խունկը, ասում եմ խունկը գերեզմանելուն են անում եւ եկեղեցում։ Անուշահոտությունը եւ տեղել էր գրվում, որ Աստծուն ավելորդ անուշահոտություն հարկավոր չի։ Աստծո արչև ավելորդ արուն թափել պետք չի դա մատաղն է, որ արդեն Տերը ամբողջ ժողովրդի աշխարհի մեղքը վերցեց իր վրա եւ իր արուն թափվեց։ Նորից գնում են այդ սնոտի ապաշտին բաները հեթանոսական։ Ժամանակն առաջ է գնում։ Մեր Հայաստանը փոքր է մնացել։ Չարությունը շատացել է, կախարդությունները, կախարդության պարեստական ուզում են ինչ-որ հաջողություններ բերել, դա չի լինելու։ Ես վստահ եմ ասում չի լինելու, որտեղ դա մեր արմատը չի։ Մեր արմատը բարություն աղոթքն է։ Մեր քոքը ոնց որ ասած։ Այն ծովից որ մենք մի փոքր են դարել, այդ մոկաց այդ երկկա մոկաց միրզեն, մոգեր ընդեղից են եղել երեքին, Հայաստանից են եղել։ Ու գերեզմանն իրանց եղել է, միջև եղերն է, այդ որ տեսան Հիսուսի հաստղը, որ փայլատակեց ու եկան այդ նվերներ ընծաները բերեցին, չէ, միջև եղեր գնացել են մարդ ցույց են տվել գերեզմաններ, հետո ավիրեցին։ Ինքան բաներ կա խոսալու, ինքան բաներ կա խր չեն հասկանում, մարդը կայացած չի, կարդացած չի, ոչինչ չգիտի ու սկսում է քննադատել։ Շատ վատ վիճակա հիմա գնում հատկապես գյուղերի Հայաստանի աղանդավորների, որը բերում է կործանման ու ովքեր են անգրագետ ժողովրդի շատ հեշտ է մանիպուլյացիայի ենթարկել, ուղեղը լվանալ ոնց որ ասած, ու իրենք են շատը։ Այդտեղ մեղավոր է եկեղեցու հայրերը, եկեղեցին չէ, հայրերը, որտեղ իրանք ճիշտ չեն վարվում, չեն հավատում մարդիկ։ Քահանաներին չեն հավատում, սա էլ է վատ, սա վատ է։ Ես չեմ կարող իրանց համոզել, մենք քան եմ ասել բացատրել, բայց մենք այնքան հրաշալի քահանաներ ունենք քահանաներ, բայց միանմատների վրա կարելի է հաշվել, որ իրոք իրանք հոգևոր են, իրոք, բայց շատ-շատերին չեն ասում տարեք երեխեք է, որ մկրտություն, մերոնը, ամբողջ աշխարհում միայն Հայաստանն է, որ իր մերոնը պահպանվել է, հրյաներն էլ ունեցել են իրանց չկա, մենք են հնից անդադաղվել անում է իրար վրա, այդ էլ է մեր զորությունը, դրանից են կոմ բանկայից աշխարհում ինչ են ընկել բողոքության հետևից։ Են մի կաթիլ մերոն է, որ աղունիկի բերանից են բերում, այդ որ արծաթից կա, այդ գիտեք ինձ մի կաթիլ, քանայից ուզում ես չի տալ, ասում է չի կարելի, որտեղ դա շատ զորեղ ու սրբություն ունի դա։ Բժշկումը շատ բաներ է, մի կաթիլը գցում ես մի մեծ ամանի մեջ, կաթսայի մեջ ահագին ուժ է տալի, զորություն է տալի, ինչ են կնկել հիմար, ինչ են թրջում սպանում արուն թափում։ Դա կախարդություն ատենց արել են հենց սիոնիստները, կաբալիստներն են արել, որ ցարին, Ռամանովներին սպանեցին դաժան ձևով, արուն քսեցին, ամենտեղ ու տարան այդ սավան արունով ծես արեցին։ Դաժան ձևով երեխեքին սպանեցին ընտանիք ամբողջ, ու հիմա մեր հայերը գնում են այդպես բան են անում։ Հա, ինչքան եմ ես տեսել այդ վհուկները, ես շատ եմ տեսնում գալի պատմեն, ովքեր ներկա են եղել, արուն են թափում, կախարդությունն է, որ ինչ լինի։ Ով է այդ մարդկանց իրավունք տվել, որպեսի արուն թափի ու ինչ որ մեկի թեկուս իրա թշնամու մահը ցանկանա, ով է իրավունք տվել։ Ու բացահայտ, ես որ իմացել եմ մահավոր նյարդայնացած եմ, ճշմարիտ բարձրացել եմ։ Շատ վատ է, հետևանքը գիտեն, որ վատի է բերում։ Իսկ ինչի չենք մտածում, միգուցե հենց Ալիև էսամ առանց, միգուցե ինքը տեսել է, որտեղ ինձ ինֆորմացիաներ շատ է գալի հասնում։ Հենց դա պատճառը, որ չի տալիս գերիներին։ Ինչքան է ռուսընդեղից ինչ խոսա։ Ձեզ թվում է մեր ղեկավարությունը կամ Կարմիր խաչը չի զբաղվում, լավ էլ զբաղվում է։ Ես այդ բժիշկները շատ եմ զրուցում այդ հոսպիտալում որ կա։ Ես գիտեմ, կանայք գիտեն 3 ամիս է իմ ամուսնուն չեմ տեսել ասում է։
Այնտեղ ամբողջ օրն բուն աշխատում, վրան է հալ չկա, հոգնած է։ Իսկ դե գորում է ոչ մի բան չեն անում, այնքան բան են անում, չեն կարողանում, դժվար է, շատ է։ Բայց էլի գերիներ կվերադառնան։ Ինչի պետք է Ալիևը մեզ ասի, դուք հայերը ձեզ լավ չեք պահում, ու մեզ առնետները թամի մատ, ինքով է, որ մեզ այդպես բան ասի։ Ինքան մեզ վիրավորում են, իրանք ասում, հայ Թասիպովը Շուշին հանձնեց, այս սամանը հանձնեց, ուր է մեր Թասիպը, անեցքի մեջ է մեր Թասիպը, հա։ Իրար հանդեպ չարությունը արուն թափելն է մեր Թասիպը կոչվում։ Ամեն մարդու Թասիպն իր ձեռքն է։ Եթե մենք միասնական լինենք, ոչ մի ուզում Ալիև, ուզում Էրդողան, մեծ ոչինչ չի անի։ Բերանները փակենք ու անդադ պտաղորդների մեջ լինի։ Որ այս պատերազմը, ես շատ եմ ասել, սա պատերազմ չի, սա մի կեղտոտ խաղ էր մեր հայազգին։ Ամբողջ հողերը մերը չէր լինելու, այդ Ղարաբաղը լրիվ իր Ստեփանակերտով ամեն ինչով, որ էլի կենթանի մնացին, վերադարձան իրանց տներ ու այդ հողերը մնաց, ես էլ եմ կրկնում, որոշ հայ մայրերի աղոթքի շնորհիվ եղավ, լինի Սփյուռքում, թե որտեղ այնքան կանայք կան, որոնք զինվոր չեն տվել Սփյուռքում գտնվող, իրանք աղոթել են, իրանց շնորհիվ է, որ մնացել ենք մենք։ Իսկ այստեղ անեծքներ ա գնում։ Հրապարակում այդտեղ հավաքված անեծք, դավաճանն անեծում, լավ ասենք, եթե Փաշինյանը վերացավ այս աշխարհից, մեր հողերը կգա։ Ես ուզում եմ իմանամ։ Ու այս ինչ չարություն է մարդկանց մեջ մտել։ Եթե ես այսօր ասեմ Փաշինյանը ինձ սիրուն պիջակ էր հագել, ես դառնում եմ ամենավատը։ Ես պարզապես իր պիջակն եմ հավանել։ Ինչի ասենց դառել չարություն, բավական մեկը Փաշինյանի մասին մի հատ դրական բան ասի, դառնում ամենից վատը։ Ու այն կանայք, անեծքներ ու հայանքներ ու ինչ ասես ասում են։ Facebook-ը դառել է չգիտեմ ինչ։ Հետո ուզում են լավ լինես, ասեք ավելի լավ է ճշմարտություն ասեք, դառը ճշմարտություն է, չարություն կա մեր ազգում, այս չարությունը կբերի ավելի շատ վատ բաների, քաղաքացիական, ոչ թե ինձ են պատերազմի, քաղաքացիական կռիվներ կլինի, որը որ գնում է, կեղտոտ բաներ են անելու, որը որ ես չեմ ուզում ասեմ մահեր, Այրուն կթափվի, չի կալի վատ ինֆորմացիաներ տալ, ումից ենք մենք ինչ սպասում, ումից, մենք մեզանից ու տիրոջ, մենք պետք է ապաշխարենք, այս չարությունը մեր մեջից դուրս կա, ես միանշանակ վստահ եմ, հիմա ես ինչ ասում եմ, հիմա տակը կսկսեն տագետները գրել էլի, դու սուտ ես, դու ես, լավ եմ անում ինչ որ ասում եմ, ես իմ ամեն ասացի վրա հիմնավորված եմ ինչ ասում եմ, ու գրագ այդ մարդը, իմացող մարդը, մտածող մարդը երբեք այտենց հիմարին բաներ դուրս չի տա։ Ես չեմ կարծում Էրդողանը կամ Ալիև այդքան փոքր լինեն, որ գնան ինչ-որ թուղթուգրեր անեն Հայաստանի վրա, դա աբսուրդ է։ Կան մարդիկ մոգեր, որոնք անում են, այո, բայց որ ես ասեմ Ալիևը կամ Էրդողանը անիծեց Հայաստանին, որ մենք այսպես լինենք, դա էլ ես կարամ աբսուրդ համարեմ։ Այդ իրենք չեն, ես ասել եմ ովքեր են անում, հրյաները, բայց հրյաները ընդեղ ուրիշ խումբ կա, այդեն սիոնիստներն են, ընդեղ էլ մեկ ուրիշը կա, իրանք էլ, որ իրանք ամբողջ աշխարհին կարան անեն այդենց, ու իրանք գիտեն, որ շատ վատ բան են անում, գիտեն, որ անում են, բայց չեն հրաժարվում դրանից, և մենք չեն կարող իրանց դեմ, նրանք հզոր են, միայն Նյու Յորքում 20,000 այդ խմբավորումից կա, 20,000 տեսեք ինչքան է, մենք այդքան ուժեղ չենք, մեր ուժը ասեցի միայն աղոթքն է, բարի գործ անելն է, բարի, բայց բարի գործ չէ, բարություն, սեր, միասնություն, այդ անեծքները պետք է վերացնեն, վայվույները պետք է վերացնեն, դրանում ենք թուլանում ենք, նրանք ուժեղանում են, այս ամբողջ իմ ասածս, չի կարելի, դա ոչ մի լավ բանի մեջ չի բերի, կործանման կբերի, Ես մի փոքր երկրում տեսեք ես Կորանն ինչքան մահեր է տալի, իսկ դա պատիժի հիվանդություն է, պատիժ է դա, մահեր ահավոր է, էդ էլ է պատիժ համարվում, ես կորոնայի մասին եմ ասում, կորոնայից եկած մահերի մասին է խոսքը, ու դա չի նամ, դու աղքատես, հարուստ ես, գիտնականից, թե չգիտեմ ինչ ես, ինքը խփում է,
ու ոչ թե կարող է հենց այդ մարդն է վատ բան արել, որ իրան պատժում է, կարող է իր պապին տատին են արել, որպեսզի տեսնի ու վատ լինի։ Հայաստանի վրա անեցքը կա, դա հանուց եկած է, միջև էս Ղարաբաղյան, միջև էս 30-92 թվականի պատերազմի միջև էլ եղել ընդհանրապես, որ ծովից մենք դարել ենք մի փոքր, որ շատ են արամիցան Հայաստանում երկրներ կործանվեց շատ, այդ ժամանակվանից կա, ամբողջ իրանց նպատակն է հայաթափ անելու այդ հողերին տեր դառնալու Արարատի գլխին կանգնել, մի քիչ sense հեքիաթավար ասել, ամբողջ իրանց պայքարն Արարատն է։ Արարատ, բայց ես շատ եմ ասում, քանի մեր Մասիսը կա, Սիսթու Մասիսը, հայազգը չի կործանվի։ Սա մեր վերջին պայքարներն է, վերջին ճիկերն է Հայաստանի, որպեսզի մեր էլի ծովիստով մենք լինենք, էլ են հողերը, որ տարան մեզանից պետք է հետ բերեն, ես շատ եմ ասել։ Այն մարդիկ, ովքեր կախտեցին, թողեցին, գնացին, իրանք էլ են հետ գալու։ Ժամանակա պետք, որպեսզի ավելի արագ լինի, ավելի ճիշտ լինի, ավելի մեր արմատները խորը լինի, հենց այս տարվանից մենք պետք է դա անենք։ Մաքրվենք, այն տաբռը գնա իրանց տուն, ես շատ եմ ասում, որտեվ ես անդադ եմ կրկնել, նորից էլի կասեմ աստղաբանությամբ, այդտեղ կանգնածներից ոչ ոք հետ չի գալու, ոչ ոք հողերը չի բերելու, ոչ ոք էլ այս վիճակը չի խաղաղեցնելու։ Ընդհակառակը, եթե ուզում են իրոք այդքան իրենք հայրենասեր են այդ կուսակցությունները, սա քաղաքականությունից չեմ խոսում, քաղաքական եմ ասում, որպես Մոնտանե աստրոլոգիային էլ է, հետո մարդ եմ մտածում եմ վերջապես, չէ։ Այդ ոնց կար, ես էլ իրավունք ունեմ կարծիք հայտնելու։ Եթե իրենք հայրենասեր են, բոլորը պետք է իրար հետ միանան, ու այդ փողոցները հերիք է թափառեն, ճանապարհներ փակեն, չգիտեմ ինչեր անեն։ Միասին լինեն, միասնական լինեն, համախմբվեն ու մտածեն այս երկիրը ոնց էս վիճակից հանեն դուրս։ Անդադ ասում եք, այդ անեծքներն ինչով մաքրեմ, Աստված աշունչը պարզ գրած է, չարությամբ չեն հանում, այլ միայն ծոմապահությամբ եւ աղոթքով, պարզ տալիս է։ Չեք ուզում եկեղեցի մի գնացեք, չեք ուզում քահանայի ձեռքը ոտը մի պաչեք, մի թռեք վրաները, դուք ձեզ համար տանը աղոթեք, 3 կանայք իրար հետ աղոթեցին, նույն ժամի անպայման ինֆորմացիան տեղ է հասնում, դրական։ Անիծեցիր, էլի է ինֆորմացիան հասնում տեղ ու քո գլխին է գալիս։ Չարուժերը շատ են, ես էլ եմ կրկնում, ինչքան անեցք, ինչքան այտենց վհու կեղտոտ բաներ արեցին, ինչքան այս կորոնայի համար վախեցան, պատերազմից վախեցան, ամեն վախը ժողովուրդն ասում է, չէ, մի վախ մահա։ Այն թշնամուն մենք ուրախացնելու ենք, թշնամին ավելի է դրանից ուժեղանալու, ինքը տեսնում է, որ իր անեծքները տեղ է հասնում։ Իրանք ուժեղ են, ադրբեջանցին էլ է ուժեղ, Թուրքիան էլ է ուժեղ, Թուրքիա Ադրբեջանի կողմից, որ այդքան ասում են, անիծում են ու իրենք իրենց անեծքներով հաջողության են հասնում, ոչ մի անիծող հաջողության չի հասնում։ Այն անձնավորությունը, որ դիմացինին անեծք է տալիս, եւ սա այս կողմից չարանում, այդ չարությունն է նրանց ուժեղացնում, ոչ թե իրենց անեծքն է ուժեղացնում։ Մեր զենքը միակը միասին լինելն է ու աղոթելն է, որպես այն վատ նետերը կոտրվի, չգա հասնի մեզ։ Դուք պատկերացրեք Հայաստանը լուսավոր շատ ամուր մեծ պատ է, լուսավոր, ու այն նետերը գալիս է, այրվելու է այդ նետերը, բայց մենք թույլ ենք, այնքան անցքեր կա, հրեաների անեծքները, հենց կոնկրետ Հայաստանի վրա, որ դա տարիների բար է, դա այս 92 թվականից չէ, նրանից առաջ էլ ասեց հիմնական իրանց ուզածը հողերին տիրանալն է, որտեղ մեր Հայաստանի ու այդ հողերը շատ զորեղ է, ստեղ մենք մասունքներ ունենք շատ զորեղ, շատ, որ իրենք գիտեն, որ իրանք վատ բան են անում, և գիտեն, որ իրենք դրա համար պատիժ են, բայց այնքան է այդ գայթակղվածությունը, չէ, այնքան խորն է իրանց մեջ մտած, որ չեն ուզում հանեն, գիտեն, որ պետք է հասնեն ու էլ եմ կրկնում, իրանք ուրախանում են մեր թուլությամբ, որ մենք վախենում ենք, որտեղ կա վախ, այնտեղ ոչ մի լավ բան չի լինելու։ Տրթատ առաջինը, առաջի դարում, 9 ամիս իր հսկայական զորքի հետ գնաց Հռոմ հաշտության պայմանագիր կնքելու, որ միջև այդ բավականին զորքեր էր կոտորել ու անվնաս վերադարձավ, իմանալով հանդերձ ուր է գնում,
ճակատ տալիս, որովհետև իր կողք եղել է 3 հայ մոգեր, որը պաշտպանել են իրեն։ Այս սա բարին է, սա բարին է, որովհետև դա որ ես ասեցի, երբ վանից է եղել, զորեղ են եղել, բարի են եղել, սաղմոսներ են արել, աղոթքներ են արել, գրում են բարի նպատակով, ոչ թե արյուն թափեն, որ մարդ մեռնի, արյուն թափեն, որ իր ամուսինը հետ գա, այն ինչ որ մի կնոջ վրա, կամ մի ամուսնու վրա։ Չի կարելի, վայ ես ոնց եմ զայրանում դրանից չեմ կարում զսպեմ ինձ, չեմ կարում։ Նամակները բազմաթիվ են, բազմաթիվ այդ կեղտոտ բաների, միջև անգամ աստղաբաններ կան, ես չեմ էլ ուզում ներողություն խնդրեմ, որովհետև այդ են բանը չի, որ ներողություն խնդրեմ։ Վատ ինֆորմացիաներ են տալի, իբր ճիշտն են ասում։ Այդ նույն մոլորակներով ես էլ եմ աշխատում, աշխարհի բոլոր աստղաբաններն են աշխատում։ Ես էլ եմ ամեն ինչ տեսնում, գիտեմ ով է լավ, ով ղեկավարն է լավ, ով կգա ինչ կան, ինչ չան, ամեն ինչ ճիշտ չի որ ասվի։ Չի կարելի ինչքան էլ ասեք դառը ճշմարտություն, այդ ինչ բառ են գցել առանց հասկանալու։ Հիմա ես կանգնեմ մեկին ասեմ, դու չես ամուսնանալու, դու երեխա չես ունենալու, այս ինչ տարիքում էլ մահանալու ես, ինչքանով է դա ճիշտ։ Մարդուն տրված ասենք ապրել 70 տարի, բայց ինք կապրի 65 տարի, իմ ինֆորմացիայից ելնելով, ամեն օրը քաշվի, երբ է իր 70-ը մոտենալու, ճիշտ չի։ Ու դա չի նշանակում, ես ինչքան ճիշտ գուշակեցի, ով է քեզ իրավունք տվել։ Ավելի լավ է գնալ, ես ասեցի գուշակների մոտ մի գնացեք, եթե մեղմ է բարի է, էդ էլ ոնց անազան է, կա որ իրոք բարի են, կան, որ մտնում ես այդ մարդուն տեսնում ես, զգում ես, որ ինքը իրոք բարի է, այնտեղ սեր դու կտեսնես, ոչ թե պատերի վրա ամբողջ սրբի նկարները, որ ինքը սրբապաշտ է կամ աստվածապաշտ է, երկար եղունգներով, չանչերով, ավելի լավ է գնալ հասարակ մի մոմ թափողի մոտ, որ բարի է, որ այնտեղ աղոթքներ կա, այդ մոմ թափողների մեջ էլ անգրագետներ կան։ Նայեք, մեխանիզմը փոքրիկ, շատ սահմանափակ եմ ուզում դա բացատրեմ, սահմանափակ, պրիմիտիվ։ Եթե մոմը թափում է, այդ չարությունը, բացասական էներգիան մաքրում է, մոմի վրա է հավաքվում։ Թափեց, այնտեղ չգիտեմ ինչեր տեսավ, թե չտեսավ գելու գազան, հետո այդ մոմը տալիս է այդ մարդու ձերք, ասում է տարտիր կամ բարձի տակը, հետո չգիտեմ քանորից կտանես գետը կգցես, դա անգրագիտություն այն չի, որտեղ այդ էներգիան վատ ինքը մաքրում է, նորից տալիս է այդ մարդու ձերք, ասում է տարտիր բարձի տակ, դնում են բարձի տակ ինչ է լինի, չեն ուզում, կամ էլ կուլտուր, ես մի կին գիտեմ, իրոք արդեն երկար տարիներ ահավոր հավատքով կին է, շատ զորեղ աղոթքներ ունի, տիկին Լարիսանը, սա գովաշ չեմ անում, որտև իրոք էլ իրոք օգնում է մարդկանց բավականին, ինքը գուշակ չի, ինքը ոչ մի բան չի գուշակում, ինքը աղոթք անում, շատ մեղ, մարդու բացասական դաշտը մաքրում է, վերջ, դու գնում ես քեզ լավ ես զգում, ավելի լավ է գնան իր մոտ, քան գնան ճանաչված մի հատ ինչ-որ պայծառատեսի մոտ, որ իր համար թող դու գիրանի, որ ամուսինը հետ կա կամ էլ ամուսնանա որդի ունենա։ Սա ես չեմ ասում, որ իրանք ձայրանան ասեն, այդ ինչեր ասեցիր, այդ ինչ շատ անգամ ասում են, հանկարծ չխոսես, չես վախենում, իրանք քեզ էսի ինչեր կանեն, ոչ մի բան չեն կարող անեն, իրանք այդքան ուժ չունեն։ Ես գիտեմ, ում ուզում եք բերեք օրինակ, թեկուս այդ պայծառատեսներ իմ տան գույներն ասի, իմ պապուտատու անունն ասի, դա մենակ կար ասի, բայց ինքը չի կարող ոչ մի բան անի, որտեղ ես գիտեմ այդ ուժը Հայաստանում մենք չունենք, չար ուժերի մեջ մտած մարդիկ իրանք ուժ չունեն, իրանք չարի տակ են։ Ասեմ, Սատան ու տիրապետության տակ են։ Հիմա քանի որ Տիրոջ գալը մոտեցել է, Սատանն այդ ունևորներին, օլիգարխներին, նման կեղտոտ գործանոն ձեռքը վրաներից վերցնում է, իրանք թուլացել են, ընկնում են, հիվանդություններ ալինելու իրանք շատ, կորուստներ նյութական կունենան շատ, որտև ասում է, չէ, ավելի հեշտ է ուխտին սեղի անցքով անցկացնել, քան ունևորն իր ունեցվածքից զրկվի, մաքրվում է, իրանք ողբերգություն են ապրում, կորոնան խփում է, ահավոր վատ բաներ է կատարվում։ Մի բան էլ ասեմ այստեղ, քանի չեմ մոռացել, դեռ հլը կտևի, երևի մինչև 2022 թվականի հունվարի վերջեր, ամբողջ լրատվականը մամուլը գնում է դեզինֆորմացիա, տեղեկատվություն։
շատ լրագրողներ, մամուլա, հեռուստատեսություններ կփակվեն։ Այն մարդիկ, ովքեր սուտ ինֆորմացիաներ են տարածել զուտ փողի համար եւ անգրագետ ու շատերը կմնան անգործ։ Հետո պետք է ասեն վարչապետը մեղավոր է։ Վարչապետը չի, այստեղ տեզերքն է հարվածը խփում։ Ես բոլորի ղեկավարության, բայց հիմա չէ, որովհետեւ ես ջայլ այդքան չգիտեմ։ Գարասկոպներն եմ տեսել ով է իր տեղ, ով իր տեղը չի, ով է սխալ, ով է ճիշտ։ Պետք է լինեն հայրենասեր ամենառաջինը։ Պետք է լինի ու սերա պետք ժողովրդի հանդեպ, երկրի հանդեպ, իրար հանդեպ, բերաները փակեն ոչ մեկին չանիծեն ու տիրոջից խնդրեն հոգեբանը, բանկիրը, բժիշկը, դասատուն, ես չգիտեմ ինչ ասեմ, մեր Տեր Հիսուս Քրիստոսն է, ինչ ունենք, մենք իրան պետքա դիմենք ու պատասխան ավելի ճիշտ ու լավ կստանանք, բայց խնդրանքով պետքա դիմենք, որ ասենք Տեր թող քո կամքը լինի, եթե գտնում ես այս ինչ բանը պետքա թող քո կամքով լինի, ու Աստված տա ու կլինի այն գերիները, կորած մեր տղաները վերադառնան իրենց տները, իսկ են 18 տարեկաններին հոգիները իրանք հրեշտակ են դարել։ Ես պետք է ասեմ, սա էլ ինձ համար շատ տխուր ու ցավալի, բայց դա էլ իրականություն է։ Ընդ որդեկորուս մայրերը, ես շատ ունեմ կապ իրենց հետ, երազներ են տեսնում իրանց տղաներին, որ եկել են տղաները ու տխուր են։ Մեծամասնությամբ տխուր են ու մամաներն ասում են արի ներս, ասում եմ չեմ գա։ Արի, դեռ մենք գործեր ունենք անելու։ Այս վերջերս միկին գրեց, եկել էր ուրախ իր տղան տուն, ասել մինչև անգամ իր ձեռքն եմ զգում, որ կպտնում է, ասել մամ, իմ շորերը ոչ մեկին չտաս, ես քեզ կասեմ ինչ դրանք պետք է անես։ Այն մի 3 ծնող իրար հետև ինձ զանգ ա տվել մայրերից, որ չգիտեմ հիմա ես էլ ասեմ, ես չգիտեմ ժողովրդի ուղեղը, բայց ես ասում եմ հասկացողի համար, այն անհասկացողները թող չնայեն ընդհանրապես ոչ էլ լսեն, մեկը իրանց ուղեղի չափը մի ժամանակ 200 գրամ է, ասում հիմա 100 գրամ է բաժակը, թող չնայեն, մեկը իրանց ուղեղը ոչինչ չի մտնելու, ասել են ման Փաշինյանը դավաճան չի, դավաճանը մենք ձեզ կասենք ովքեր են ու իրանք մեր ընկերներին օգնել են, որոնք կենթանի են մնացել, տեսեք ինչ, այդ 3 մայր ինձ դա է ասել, վարչապետը օգնել է մեր ընկերներին, որոնք տուն են վերադարձել, լացելնելով այդ կինը գրում էր այդ, այդ տղաները գոյություն ունեն, իրանք տեսնելու են, իրանք օգնելու են, իրանք պահելու են, որտեվ գրահավոր կեղտոտվել է մեր Հայաստանի ու այս նոր չի, սա շատ հին պատմություն է, այդ էլի չարության, նախանձի, այս առաջվա պատերազմի 92 երկրաշարժից հետո, ասեմ, 88 թվականից ահավոր կեղտոտված է Հայաստանի գրեգրը, դա մտքերի հավաքածուն է մարդկանց, որ ինչքան վատ բաներ եղավ, ինչքան վատ բան, ճիշտ է, շենքեր սարքվեց, մարդիկ կարողացան ապրել, մեքենաներ ունեցան, 6-4 ջիպ, դա հղբացած վիճակն է, այ չարությունը շատ էր, նախանձի, աղքատի ու ունևորի չարություն կար, էլի կեղտոտվել էր էներգիան, մտքում էին անիծում, չարանում էին, էլ են ղեկավարին են փնովում, նրան են փնովում, ազար բաներ են ասում, այդ ամբողջ էներգիան վերև գնաց, ու այս երեխեքով մաքրվեց իբր մաքրվեց, դա Աստված, որ այդ դաժան չտեսնանք, այդ դաժանությունը թող չտեսնի մեր ժողովուրդը, որտև իրոք մեղք կա մեր ժողովուրդը, ինչքան մենք վատ բաներ տեսանք, մեկ էլ ասում եմ, բա ոչ չչարանա, որ այդքան վիշտ ու այդքան ցավ եղեր, կոտորած երկրաշարժ, այդքան բան տեսավ։ Աստված բոլորիս հետ, թող չարությունը վերանա, մեր մեջ է, ոչ ոք մեր մեջի չարությունը չի հանի, մենք ինքներս պետք է հանենք ու բարի տրամադրվենք իրար։